Ես առաջ հերթին շրջանի ժողովում կարող եմ ասել, որ այսօր մենք ունենք 32 պատգամավոր, որից 7-ը վրացիներ են, մնացած 24-ը հայեր են։ Ուրեմն, որպեսզի ամեն ինչ պարզ լինի, ես այսպիսի մի փաստ բերեմ։ Ես ընտրված եմ մոտավորապես 1700 ընտրողների քանակով։ Ինձ ընտրել են մոտավորապես, մեր հարցը նրանք չէ, ինձ ինչքան են ձայն տվել, մյուսին ինչքան, մենք ունեցել ենք երկու գյուղով 1700 ընտրողներ։ Բայց այսօր մենք ունենք երկու վրացական գյուղեր, որոնք 70 ընտրող ունի մի գյուղը։ Երկու գյուղը միասին ունեն մոտավորապես 200 ընտրող։ Այդ երկու ընտրողների, 200 ընտրողներից նրանք ունեն երկու պատգամավոր։ Այլ ինչի մասին կարելի է խոսել։ Սա է փաստը, սա փաստ է։ Ես չեմ կարող ասել մյուսները, որպեսզի ոչ ոք չմտածի, թե ես պրովոկատոր եմ կամ մի ուրիշ բան եմ, ես կասեմ փաստ, որը պարզ հայտնի է։ Ու ես մի բան էլ ասեմ,